Եթե դուք դպրոցական եք, ապա գոնը մեկ անգամ լսած կլինեք ուղիղ կանգնիր կամ գեղեցիկ կարիր արտահայտությունները։ Իմ դեպքում դա կրկնվում էր գրեթե ամեն օր, և ես մտածեցի, որ առանց պատճառի իմ ծնողների ինձ այդպես չէին ասի։ Սկսեցի ուշադրություն դարձնել ինչ ճապատող մարդկանց կեցվածքի վրա և նայելով հայելու մեջ համեմատել ինձ հետ։ Ահա նկատեցի, որ ինձանից մեծերի մեծ մասը ծրված է քայլում։ Հասկացա, որ եթե մեծամասնությունն է այդպիսին, ապա դրա վրա կա ազդող ընդհանուր պատճառ։ Սկսեցի փնտրել այդ պատճառը։ Մի անգամ առավոտյան նկատեցի, որ երեխաները դպրոց գնալիս քայլում են ավելի ուղիղ և արագ, քան դպրոցից վերադառնալիս։ Հասկացա, որ մեր ամենամեծ ճշնամին դպրոցական պայուսակն է, որը դպրոցից վերադառնալիս ավելի մեծ ու ծանր է թվում, քան դպրոց գնալիս։ Դե ծնողները որ պայուսակ են ընտրում, գնում են այնպիսի պայուսակներ, որոնք լինեն մեծ և մեջ ամեն ինչ տեղավորվի, բայց հաճախ ստացվում է ինձ նման։ Պայուսակը գերազանցում է երեխայի բոյի կեսը։ Դե ինչպես չծրմեշքդ, եթե քո բոյի կեսի չա պայուսակ ունես և ստիպված ես այդ պայուսակը տանել դպրոց և հետ բերել։ Ինքս ինձ խոստացա, որ դրան գոնե մի լուծում կգտնեմ։ Համացանցում փնտրեցի և գտա մանկաբույժների մի քանի խորհուրդներ, որոնք օգնեն մեզ գեղեցիկ կեցվածք ունենալ։ Այդպիսի մի խորհուրդ էր, օրինակ, որ պետք է պայուսակները գրկեն երեխաների մեջքը և ոչ թե կախ ընկնեն, որ պետք է պայուսակները ճիշտ դասավորել, այսինքն ամենածանր իրերը դնել մեջքին մոտ դարակում, որ պետք է պայուսակները կրել երկու ուսերին, որպեսզի մեջքը չծրվի։ Իմ կողմից էլ խորհուրդ եմ տալիս, որ օրվա գրքերը կիսեք կողքին նստող դասընկերոջ հետ, այդ դեպքում ավելի թեթև կլինեն պայուսակները և ավելի քիչ կծրվի մեջքդ։ Բայց շատ ավելի լավ կլիներ, եթե պայուսակները տրվեին դպրոցից բժշկի խորհրդով երեխաների տարիքին և հասակին համապատասխան, այդ դեպքում մեր ոչ մի ծնող չէր ասի իր երեխային, որ ուղիղ կանգնի կամ գեղեցիկ քայլի։